Մոսկվայի կենտրոնում հայկական աթուրանիստ եկեղեցում հենց հնչեց Քրիստոսի ծննդյան մեծ ավետիսը, հանդիսավորությամբ ներս բերվեց Լուսավորչի մասունքը առաջին անգամ։ Մեր հայրենիքի հարատեսությունը Առաջին քրիստոնյա ազգի Սուրբ Ծննդյան այս տարվա պատարագը առանձնահատուկ դարձրեց Արթուր Ջանիբեկյանը։ Մայր տաճարում առաջին անգամ երկրպագում են առաջին հայրապետի նրա նվիրած Սուրբ Մասունքը։ Նախ առաջին հերթին սա ինքնին հաստատվում է։ Լուսավորչի մասունքը ձեռք բերելու պատմությունը ուշագրավ է։ Փարիզ հեղինակավոր աճուրդ։ Ներկայացված հայկական մշակութային ու եկեղեցական բացառիկ նմուշների հետ աճուրդի էր հանվել նաև Լուսավորչի մասունքը։ Բարերար Ջանիբեկյանի ուշադրությունը բնականաբար հենց դա գրավեց։ Ուսումնասիրել է պարզել, մասունքը հայ ազգի կոլեկցիոներ Գիոմ Արալի մոտ է հայտնվել 3 տարի առաջ։ Նեապոլի հնաոճիրերի խանութից էր ձեռք բերել ուղեկցող փաստաթղթերով։ Մասնատուպի հետևի մասում կաթոլիկ եկեղեցու եպիսկոպոս Ֆորզայի դրած կնիքն է, դրանով նա հավաստում է, որ մասունքը Լուսավորչինն է։ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմի առաջնորդը բարերարի սրտացավ վերաբերմունքն է ընդգծում։ Դրա շնորհիվ են սրբությունները հավաքվում եկեղեցում։ Արթուր Ջանիբեկյանն էլ համեստորեն ժպտում է ու միայն մեկ բան ասում. Շնորհակալ է Աստծուն։ Աստծուն շնորհակալ եմ, որ ունեցել եմ այս հնարավորություն, որ հենց ես լինեմ այն մարդը ու միջոցը, որ պետք է այս ամենը փոխանցվի մեր եկեղեցուն ի բարերություն եւ ի շահ մեր ժողովրդի եւ մեր հավատացյալների։ Աստված ի դիմաց իր հավատքի անմնացորդ վանկաշար օրտնի իր անձը և իր աստվածահաճո ազգաշեն նման ձեռնարկներով նպաստի հոգևոր կյանքի զորացմանը, քրիստոնեական հավատքի պայծառացմանը։ Լուսավորչի մասունքը երկրպագության համար դուրս կբերվի տարին 4 անգամ, առաջին կաթողիկոսին նվիրված եկեղեցական տոներին։ Մենք դուրս կբերենք մեր հավատացյալներին, որպեսզի նրանք երկրպագությամբ, խոնարհումով ստանան օրհնությունը, շնորը մեծ Սուրբի և քաջալերված, գոտեպնդված, լուսավորված հավատքով ապրեն իրենց կյանքը։ Արթուր Ջանիբեկյանը այսքանով չի սահմանափակվի։ Հենց այստեղ էլ խոստացավ, աչի տեսքով ոսկե մասունքարան կպատրաստի, որ այդտեղ պահվի Լուսավորչի մասունքը, որպես ազգային սրբություն։ Շաքե Ղազարյան, ժամը լրատվականը։